տիրապետը ներկա գտնվել եւ իր միջոցով փոխանցում է իր օրդությունը, իր սերը, իր գնահատանքը ամենքիդ, որ ամուր կարշացեք հայրենի հողին, պահում, պահպանում եւ շենացնում եք մեր ամենա լավ, հիասքանչ բնորաններից մեկը։ Սիրելի ավատացյալներ, Կապանին մենք ասում ենք հարավային մայրաքաղաք, ասում ենք Սյունիքի սիրտ, եւ դա այդպես է։ Ես Կապանում ավելի լավ եմ ինձ զգում, քան Երևանում, որովհետև կապանցին բարի է, ավելի, կապանցին ավելի հայրենասեր է, ընդհանրապես սյունեցին։ Թող Աստված այդ շնորհները զորացնի, այդ առաքինությունները էլ ավելիով զորացնի։ Մեր հիասքանչ քաղաքի տոնն է, թող Աստված իր աչի հովանու ներքո պահի պահպանի։ Այս ուրախությունը կարծես այսօրերի մեզ համար ամբողջական չէ, մենք սրտի մի մասով ուրախանում ենք մեր բնորանի, մեր հայրենիքի համար, իսկ մյուս մասով տխուր ենք, որովհետև մեր ժողովրդի մի զգալի զանգված, մեր հայրենիքի մի զգալի զանգված գտնվում է գերության մեջ, պաշարման մեջ։ Մեր զավակները, Արցախում ևս ապրող մեր զավակները, մեր երեխաները, եղբայրները, քույրերը, ծնողները աշխարհին ցույց են տալիս, որն է իսկական հայրենասիրությունը։ Գնում են դեպի ցեղասպանվելու, բայց չեն լքում իրենց սրբավայրերը, չեն լքում իրենց հայրենի հողը, երկիրը։ Այդպես է նաև սյունյաց աշխարհը, սյունեցին։ Վստահ եղեք, որ ամուր կանգնելու է սյունեցին իր հայրենի, իր երկրի սուրբ հողի վրա և չի շեղվելու դրանից։ Կապանը աշխարհին տվել է բազում մշակութային գործիչներ, նկարիչներ, քանդակագործներ, գիտնականներ, Կապանը նաև հայոց եկեղեցուն տվել է ամենամեծ սուրբերից մեկին, Մովսես Տաթևացուն, Կապան համայնքում, Խոտանան գյուղից, որ եթե պատարակների մասնակցեք, ամեն կիրակի կլսեք այդ սուրբի անունը Սուրբ Խորանից։ Վստահ եմ, որ մեր սուրբ հայրերի բարեխոսությամբ, Աստուծո օրհնությամբ էլ ավելի հզորանալու է մեր երկիրը, և ընդլայնվելու է, կարելի է այն սահմաններին, որ մեր հայրերը մեզ փոխանցել են, չի մնալու այսքանով։ Վերականգնվելու է ամբողջ պատմական ճշմարտությունը։ Թող Տերը օրհնի ձեզ, թող Տերը ձեզ առողջություն պարգևի, իմաստություն պարգևի, և ամենակարևորը արժանապատիվ խաղաղություն։ Շնորհք, սեր, խաղաղություն, Եղիցին ձեզ և ընդամենեսյանս, ամեն։